Ես ինչ նորություններ եմ լսում։ Ինչ նորություն։ Աշտարակաթի հատիկավոր կաթնաշոռի հետ ես։ Սպասի, քեզ էլ տամ։ Չէ, ուրիշ բան նկատի ունեմ։ Ձեր դասան երեխեք ասեցին, առավոտից տրամադրություն չունես։ Հələ ասա տենամ, ինչի ես Մատյանի մեջ ջնջում արած դասադուի դեմքով։ Տիկո, ես հասկացել եմ։ Կյանքը ինձ չափալախել է։ Տեսքիդ նայելով կասեի, որ կյանքը քեզ չի չափալախել։ Լավ է գցել ա հացու տակ։ Հələ ասա տենամ, ինչ ա եղել, խի ես տխուր։ Տիկո, ես հասկացել եմ։ Ես անբախտ եմ։ Կարող է առաջի անգամ դասդ սովորել ես, դասատուն չի հարցրել։ Դե լավ էլի, Տիկո, չէ։ Չլինի տիկին Ջեմայի մոտից հոտ-դոգ ես առել, բացել ես, մեջը նրբերշիկ չի եղել։ Եթե հա, մի նեղվի, մերինի մեջ էլ միշտ չկա։ Լավ էլի, Տիկ, սրտովս գնա։ Սրտովդ ուր գնամ, թաղում, հələ ասա տենամ, ինչ ա եղել։ Տիկո, ուզում եմ ընկերուհի ունենամ։ Յա, յա, յա։ Այ քեզ գարնանային եթերաշրջանի սկիզբ։ Ընկերուհին էլ ուղիղ չի, որ չունենաս, քեզ ի՞նչն ա խանգարում։ Տիկո, ես եմ ինձ խանգարում։ Ում մոտիկանում եմ, ուզում եմ ծանոթանամ, հետս չի ծանոթանում։ Ում կանչում եմ կինո, հետս չի գալիս կինո։ Էս դպրոցում էլ մարդ չի մնացել, որ չկանչեմ։ Հələ ասա տենամ, ոնց ես մոտենում, որ սաղ մերժում են։ Դե սկզբում մոտենում եմ, ասում եմ բարև, ասում է բարև, ասում եմ կգաս գնանք կինո, ասում է հաջող, ասում եմ բայց ես քեզ չեմ ասել հաջող, ինչի ես ասում հաջող, ու անպատասխան թողում գնում է, ու տենց բոլորը, Տիկո, ես անբախտ եմ։ Դու անբախտ չես, դու անֆայմ ես։ Տենց ո՞վ ա աղջիկ խոսացնում։ Աղջիկը նման է դպրոցի պահակի։ Իրա հետ պետք է զգույշ լինես, պետք է սիրես, գուրգուրես, համոզես, մինչև ինքն էլ քեզ սիրի։ Հետո սրտի դուռը բացի քո դիմաց, դու դասից փախնես, մտնես սիրտը։ Հա, բայց էդ ո՞նց։ Նայ, սովորի։ Բարև ձեզ, ես Տիգրանն եմ։ Բարև ձեզ, ես Աննան եմ։ Ճիշտն ասած, հեռվից ձեզ նկատեցի, միանգամից հասկացա, որ դուք այնքան խելացի եք, որ անգամ կարող եք գուշակություններ անել։ Վայ, շնորհակալություն, բայց ինձ թվում է, ես այդքան էլ ձեր պատկերացրած աղջիկը չեմ։ Չէ, ես համոզված եմ, որ հենց դուք եք իմ պատկերացրած աղջիկը։ Եկեք ես մտքումս թիվ պահեմ, դուք փորձեք գուշակել։ Եթե ստացվեց, ուրեմն ես ճիշտ եմ։ Լավ, եկեք փորձենք։ Ես պահեցի։ Ինձ թվում է 8։ Չեմ հավատում։ Հա, հենց 8 թիվն էլ պահել էի։ Լուրջ։ Ես չգիտեի, որ կստացվի մոտս։ Ես բացահայտեցի ձեր թաքնված տաղանդը ու ինձ թվում է, այս առիթը պետք է նշենք։ Ուրեմն կսպասեմ դասերից հետո դպրոցի մոտ, կգնանք կինո։ Լավ։ Տիկո, դու չմո ես, ես էլ եմ ուզում քո պես չմո դառնամ, ապես։ Չմո չէ, մաչո։ Տեսար ոնց պետք է անես, որ աղջիկը հետդ կինո գա։ Հիմա գնում ես ու մոտենում ես այն աղջկան։ Ու կանես նենց, ոնց ես արեցի։ Գնա։ Բարև ձեզ, ես Գագիկն եմ։ Շատ հաճելի է, Տաթև։ Ճիշտն ասած, հեռվից նայում էի ձեզ ու հասկացա, որ դուք այնքան խելացի եք, որ կարող եք նույնիսկ գուշակություններ անել։ Լուրջ, երբեք չեմ փորձել։ Դե, եկեք ես իմ մտքում մի հատ թիվ պահեմ, իսկ դուք փորձեք գուշակել։ Եկեք փորձենք։ 7։ Ափսոս, ես 8 էի պահել։ Արա դե ասեցի, որ անբախտ եմ, էլի, Տիկո։